30-ը դեռ չբոլորած, արդեն բազմազավակ։ Հարուստ ենք, ասում են, նաև հաջողակ։ Ախտավոր երեխայ, ասում, հենց ծնվավ, համ վարկից մարվեց, համ կանխիկ փող, համ էլ ամեն ամիս տալու են էլի։ 8 ամսական Աշոտը երրորդն է ընտանիքում ու հաջողության միանգամից 3 հնարավորություն է տվել։ Ծննդյան միանվագ 1.5 միլիոն դրամ նպաստը ստացել են։ Ամեն ամիս մինչև 6 տարին լրանալը փոքրիկն ընտանիքին ապահովել է 50,000 դրամով, մի քանի միլիոնով էլ կրճատել է հիպոտեկով բնակարանի մայր գումարը։ Մի ամիս ծնունդից առաջ աղբեր է սա ինձ զանգում, ասես լսի երրորդ երեխեն ա, 30 տարեկան չես, պլյուս դրան ասում ա դու վարկիտ գումարն էլ ընենցա, որ ոնց որ համապատասխան, մինչ ասում ա 4 միլիոն հեսա վարկիցըդ մարում ա լինելու։ Հայաստանում հիմա հիպոտեկային վարկ ունեցող 32 ընտանիք կա, որ օգտվել է պետական աջակցության այս ծրագրի առավելագույն հնարավորությունից։ Ավելի շատ են նրանք, ովքեր աջակցության մյուս բաղադրիչ ներով են գումարը ստացել։ Առաջին եւ երկրորդ երեխայի ծննդով պայմանավորված մինչեւ 500,000 դրամ, եթե շահառուի տարիքը չի գերազանցում 25-ը, մինչեւ 1.5 միլիոն դրամ։ Եվ երրորդ եւ հաջորդ երեխայի ծննդով պայմանավորված մինչեւ 2 միլիոն դրամ։ 2022 թվականի երրորդ եռամսյակում ստացված դիմումներն աննախադեպ էին։ Կառավարությունը որոշեց տարվա համար հատկացված բյուջեն ընդլայնել 200 միլիոն դրամով։ Աջակցությունն արդեն ստացել է 280 շահառու, կանխատեսում են մինչեւ տարեվերջ բյուջեն էլի կընդլայնեն։ Պլանային ցուցանիշը եղել է 1,200,000,000, մենք արդեն իսկ 1,400,000,000 ծախսել ենք, և եթե եվս 300 միլիոն կանխատեսում ենք, 1,700,000,000 կանխատեսում ենք, որ 23 թվականի համար կպահանջվի։ Ծրագիրը մեկնարկել է 2020-ից, արդեն ունեն 4,300,000,000-ից ավելի շահառու, բաշխվել է 3 միլիարդ դրամ։ 3 ենթաբաղադրիչով ծրագիրը շահեկան պայման է առաջարկում նաև մարզերում տուն գնելու մտադրություն ունեցող ընտանիքներին, որտեղ առնվազն 2 անչափահաս երեխա է մեծանում։ Պարտադիր է, որ 10% իրենք ունենան, և գույքի արժեքը չգերազանցի 30 միլիոն դրամ։ Եվ մնացած մասը տրամադրվում է որպես կանխավճար, եթե կանխավճարի խնդիր չկա, ուղվում է մայր գումարի մարման աջակցությունը։ Աջակցության մյուս բաղադրիչը կանխավճարի ապահովագրությունն է։ Այստեղ կառավարությունը վճարում է պահանջվող տարեկան ապահովագրավճարի մինչև 90%-ը։ Պարտադիր պահանջն է, որ ընտանիքում լինի առնվազն 1 անչափահաս։ Բոլոր բաղադրիչներով էլ տարիքային սահմանափակում չկա, պարզապես երիտասարդների դեպքում աջակցության չափն ավելի մեծ է։ Եթե մարզայինով նա կարող էր ընդամենը 1 անգամ օգտվել 1 գույք ձեռք բերելու շրջանակներում, երեխայի ծննդի առաջացման ծրագրից օգտվում է յուրաքանչյուր երեխայի ծնունդից հետո։ Մարզում տուն գնողները ծրագրին պետք է դիմեն մինչև առուվաճարքի պայմանագիրը, արդեն հիպոտեկով տուն ունեցողները երեխայի ծննդից հետո մինչև 1 տարվա ընթացքում։ 3 ենթաբաղադրիչով ծրագիրը պիլոտային է, կարելի է դիմել մինչև 2023-ի տարեվերջ։ Պոտենցիալ շահառուները ընտանիքի կազմը համալրելու ժամանակ դեռ ունեն։ Տունն էլ մենք ուզում ենք իրանց տան մեջ մեծանալ, մեզ ստեղծած տան մեջ, էլի, ու պետ վճարը իրոք ահագին օգնեց։ Վարձակալած հասցեում ապրելու մի քանի ամիս է մնացել, նոր բնակարանում նորամուտը կնշեն արդեն գարնանը։